octombrie mekin teri unetsav tmramijosneri anorinakan shrjanarutyan hakazdman kanal Kovkaz lokal operativ kankhargelich mijotsarman masnakits HPK antampetutyunneri iravasum arminneri nerkayutsutsichneri niste niste batsets yev masnakitsnerin voghchunets Hayastani Harapetutyan vostikanutyan peti arachin tegakal vostikanutyan general mayor Hunan Pogosyan Ելույթի համար խոսքը տրվեց կանալ Կովկաս լոկալ կանխարգելիչ միջոցառման միջազգային կոորդինացիոն շտաբի օպերատիվ կառավարման ղեկավար ՀՊԿ անդամպետությունների թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազդման իրավասում արմինների ղեկավարների կոորդինացիոն խորհրդի քարտուղար Ռուսաստանի Դաշնության թմրամիջոցների շրջանառության վերահսկման Դաշնային ծառայության միջազգային իրավական դեպարտամենտի ղեկավար Սերգեյ Ալյոնկինին Շնորհակալություն հայտնելով Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը ջերմ ընդունելության եւ կանխարգելիչ միջոցառման տեխնիկական ապահովման համար Սերգեյ Ալյոնկինը ներկայացրեց նիստի մասնակիցներին։ ՀԱՊԿ անդամպետությունների ներկայացուցիչները հանդես եկան ազգային միջգերատեսչական շտաբների պատրաստականության աստիճանի եւ օպերատիվ գործողությանը մասնակցելու ձևաչափերի վերաբերյալ զեկույցներով։ Ելույթ ունեցողներն առադարձան թմրամիջոցների անօրինական շրջանառության, որպես ոչ միայն տարածաշրջանային, այլև անդրազգային հանցավորության չափազանց վտանգավոր տեսակի մարտահրավերներին և ընդգծեցին դրանց համատեղ ուժերով հակազդելու անհրաժեշտությունն ու արդյունավետությունը։ Ելույթ ունեցավ ՀԱՊԿ քարտուղարությունից Միխայել Մելիխովը, Հայաստանի Հանրապետությունից Վարդան Գևորգյանը, Բելարուսի Հանրապետությունից Ալեքսանդր Վիսոցկին, Ղազախստանի Հանրապետությունից Երլան Ուատայևը, Ղրղստանի Հանրապետությունից Ռասուլ Տուրգանովը, Տաջիկստանի Հանրապետությունից Թոջիդին Նասրիդինովը, Ռուսաստանի Դաշնությունից Իվան Վոզնեսենսկին, Ռուսաստանի Դաշնության թմրամիջոցների շրջանառության վերահսկողության Դաշնային կոմիտեից քնչական դեպարտամենտի ղեկավարի առաջին տեղակալ Ներսես Միրզոյանցը։ Կանխարգելիչ գործունեությանն իրենց ձևաչափի եւ միջազգային կոորդինացիոն շտաբին ամենօրյա տեղեկատվություն ներկայացնելու կարգի վերաբերյալ տեղեկատվությամբ հանդես եկան դիտորդներ Օլեգ Շերբինինը, Եվրասիական խմբի ներկայացուցիչ եւ Անաստասիա Ձերժիցկայան, Ռուսաստանի Ինտերպոլի ներկայացուցիչ։ Նիստին մասնակցում էին նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի արտաքին գործերի նախարարության ազգային անվտանգության ծառայության պետեկամուտների կոմիտեի գլխավոր դատախազության կենտրոնական բանկի Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության Հայաստանի Հանրապետությունում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի ներկայացուցիչներ Նիստի մասնակիցների ստորագրմանը ներկայացվեց թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազդման կանալ Կովկաս լոկալ օպերատիվ կանխարգելիչ միջոցառման անցկացման եւ միջազգային կոորդինացիոն շտաբի գործունեության կազմակերպման վերաբերյալ որոշումը համաձայն որի միջազգային կոորդինացիոն շտաբի գործունեությունը ղեկավարելու է ՀՊԿ անդամպետությունների թմրամիջոցների անօրինական շրջանառության հակազդման իրավասում արմինների ղեկավարների կոորդինացիոն խորհրդի նախագահ Վիկտոր Իվանովը իսկ միջազգային կոորդինացիոն շտաբի կառավարումը կոորդինացիոն խորհրդի քարտուղար Սերգեյ Ալյոնկինը եւ նրա տեղակալ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության պետ Վարդան Գևորգյանը Նիստի մասնակիցների դրամադրության տակ էին նաև ՀՊԿ գլխավոր քարտուղարի եւ կոորդինացիոն խորհրդի նախագահի կողմից հաստատված կանալ Կովկաս լոկալ կանխարգելիչ գործողության պլանը, որն ամփոփում է գործողության օպերատիվ մտահղացումը, նախապատրաստման եւ իրականացման միջոցառումների ցանկը, ինչպես եւ գործողության արդյունքների ամենօրյա հաշվետվությունների աղյուսակները, գործողության կազմակերպման եւ անցկացման, ինչպես եւ հաշվետվությունների վերաբերյալ օպերատիվ դիրեկտիվները հրապարակեց կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության պետի առաջին տեղակալ Վարդան Բադասյանը։ Նիստի ավարտին ամփոփիչ խոսքով հանդես եկավ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալ Հունան Պողոսյանը եւ շնորհակալություն հայտնելով ՀՊԿ անդամպետությունների ու դիտորդ երկրների ներկայացուցիչներին հաջողություն մաղթեց հետագա աշխատանքում։ Խորհրդակցության ավարտից հետո օպերատիվ կառավարման աշխատանքը տեղափոխվեց հրամանատարական կետ, որը տեղակայված է Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրում։ Կանալ Կովկաս լոկալ օպերատիվ կանխարգելիչ միջոցառման մասնակիցները ծաղկի պսակ եւ ծաղիկներ դրեցին ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված հայ ոստիկանների հուշակոթողին։ Գործողության կազմակերպման եւ անցկացման, ինչպես եւ ամենօրյա հաշվետվությունների վերաբերյալ օպերատիվ դիրեկտիվները հրամանատարական կետից նախապես համաձայնեցված կապուղիներով ՀՊԿ անդամպետությունների ներկայացուցիչների կողմից փոխանցվեցին ազգային միջգերատեսչական շտաբներին։
Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, սեպտեմբերի 30-ից հոկտեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված գողության 20 դեպքից բացահայտվել է 10, մարմնական վնասվածք հասցնելու 13 դեպքից 9, իսկ խարդախության 10 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 2 և գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, 4 մարդ զոհվել է, 11-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։